Հրաչյա Թամոյանը պարծենում է, իր մեկ ծառը սովորաբար 300 կիլոգրամից ավելի բերք է տալիս։ Այս տարի բերքը դեռ չհասած հավաքում է ծառի տակից։ Խակ ծիրանը ծառից թափվում է նույնիսկ թեթև քամուց։ Արմավիրի մարզի գյուղացիների այգիները վնասվում է, սնկային հիվանդություն է։ Տարին բարի տարի էր, առանց անձրևի, բայց կա այդ պտղաթափ երևույթը երևի սնկային հիվանդության հետ է կապված։ Սնկային հիվանդությունը վնասել է թե մեծ, թե փոքր այգիները։ Հրաչյան համագյուղացիների հետ սրսկել է ծառերը մի քանի անգամ, սակայն թանկարժեք բուժման արդյունքը չի գոհացրել գյուղացիներին։ Այս տարի անհասկանալի էր, լավ բուժում արել ենք, շատ լավ։ Եվրոպական լավ քիմիա սրսկել ենք, բայց չի։ Իհարկե օգնեց չափավոր քանակ էլի, չեմ հասկանում։ Անբացատրելի բան էր։ 1 հեկտար այգուց, եթե բերքի կեսն էլ հավաքվի, լավ է, ասում է գյուղացին։ Կանխատեսումներ, սակայն, չի անում։ Հիշում է հայտնի ասացվածքը՝ ճտերն աշնանն են հաշվում։ Ընդհանուր ծառի վրա մի քանակ բերք պտղաթափ ա լինում։ Ինքը բնական պրոցես ունի ընդհանուր առմամբ։ Այգին, որ իրա ինչ-որ մի քանակ պիտի թափի, բայց այս տարի ավելի մեծ քանակ ա թափվում։ Գյուղացիներն ասում են, անցած տարի 1 հեկտարից հարևան գյուղերում մեկ ծիրան էլ չեն հավաքել։ Ասում են, գյուղացին այսօր մենակ է մնացել իր խնդիրների հետ։ Այս տարի որքան բերք կհավաքեն, բնությունը կորոշի։ Արսեն Դումանյան, Կարինե Վարդանյան, Էդվարդ Չախալյան, Ժամը լրատվական։